Տիկին Ավանեսյան, ինչ կա, չկա ապահովագրության գործերից առողջության։ Պարոն վարչապետ, ասեմ, որ այսօրվա ժամը 10-ի դրությամբ մենք ունենք 87048 ապահովագրական գրանցված դեպք, այց, որից ուրեմն 7739 ամբուլատոր այցեր են եւ 8612-ը հիվանդանոցային դեպքեր են։ Պետք է նշեմ, պարոն վարչապետ, որ մենք այս աճի տեմպը ըստ էության մեր ակնկալածի շրջանակներում է։ Մենք ուրեմն հետևում ենք ամենօրյա ուրեմն թե սպասարկված դեպքերի թվին, թե նաև փաստացի առաջացած քաղաքացիների, բուժաշխատողների, բժշկական կենտրոնների վարչական անձնակազմի կողմից մեր բոլոր բարձրացված հարցերին։ Ընթացիկ շտկումներ ենք իրականացնում, որ համակարգը ավելի մարդակենտրոն եւ ավելի քիչ պրոցեսներ իր մեջ ներառող լինի այս ճանապարհը, բայց ընդհանուր առմամբ, պարոն վարչապետ, նաև այցերը եւ հարցումներն ու մեր քաղաքացիների հետ ըստ էության խոսակցությունը փաստում են, որ շատ մեծ հերթեր պոլիկլինիկայում այս պահին չունենք, լինում են պիկ ժամեր, բայց փորձառությունը ընդհանուր առմամբ դրական է։ Հիվանդանոցային օղակում առավել եւս մեր քաղաքացիները երբեմն զարմանում են, որ այո, գործում է եւ նրանք ծառայությունը կստանան առանց վճարումներ իրականացնելու, քանի որ պետությունը իրենց ապահովագրավճարները վճարել է, բայց մենք աշխատանքները որոշ ծառայություններ, որոնք այո, որոնք այն որ ստացել են եւ մտել է ապահովագրական փաթեթի մեջ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ էլի մենք պետք է անընդհատ ասենք, որ ընդհանուր առմամբ երկրում բժշկական ծառայությունների մոտ 30%-ն է, որ ծածկվում է առողջության ապահովագրության համակարգի կողմից, բայց ամենաշատ պահանջարկ ունեցող 30%-ը։ Իսկ մենք այս ընթացքում նաև ինչպես պայմանավորվել ենք, լրատվամիջոցները, սոցիալական ցանցերը մոնիտորինգի ենթարկում ենք եւ այնտեղ, որտեղ կա ռացիոնալ եւ հիմնավորված քննադատություն, որպեսզի հատ-հատ դուրս բերենք եւ ամեն ինչի հետեւից գնանք, որովհետեւ ինձ նախորդ օրը օրինակ լարեց ինչը, որ ես փոխվարչապետի նամակը տեսա կապված իր անձամբ իր տեսած դեղատանը իրավիճակի հետ, այդտեղ, բայց ինչն է ինձ անընդհատ լարում, որ տեսեք, փոխվարչապետը, նախարարը, վարչապետը պետք է անձամբ տեսնեն եւ ինձ ամենաշատը լարում է այն, որ մինչեւ անձամբ մեզնից որևէ մեկը չի առնչվում, այդ ինֆորմացիան ինստիտուցիոնալ չի գալիս մեզ հասնում։ Այսինքն ես երեկ նույնիսկ այդ նամակը կարդալուց հետո մտածեցի, որ մենք գուցե մենք կամավորության մասին օրենք ենք չէ ընդունել եւ գործում է այդ օրենքը, գուցե կամավորների խմբեր ձևավորենք, ովքեր մեր հանձնարարությամբ տարբեր ուղղություններով գնան ուղղակի եւ մեզ համար ինֆորմացիա հավաքեն, բերեն, որովհետեւ հիմա որովհետեւ կամավորի ինստիտուտը ուրիշ է։ Հիմա տեսեք, կա, ես այն օրը էլի ասացի, որ ես լուրերով հետևում եմ, բայց այդ բանի տոնայնությունը սենց բան է անում, էլի, այդ ասածի քաղաքական ենթատեքստը, որ այդ ռեպորտաժի միակ նպատակն է նա ցույց տալ, թե ինչպես է երկիրը կործանվում աչքի առաջ եւ ոչ մեկ բան չի եւ մարդիկ ռեակցիա չեն տալիս։ Այսինքն դա քաղաքականացված տեղեկատվություն է, որը տոնայնությունից սկսած ինքը արդեն շատ հարց է, բայց գուցե մենք մեր ինստիտուցիոնալ համակարգը պետք է զարգացնենք։ Այո, մեր կամ ինչ կլինի, մի քանի կամավորների խմբեր ձևավորենք, հենց կամավորության մասին օրենք կա։ Եթե չեմ սխալվում, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունն է համակարգում, այնտեղ կամավորներ հավաքագրենք, մի խմբին ուղղորդենք, թող գնան դեղատներում մոնիտորինգ անեն, մյուս խմբին առողջապահական առաջնային օղակում մոնիտորինգ անեն, պատահականության սկզբունքով, մյուսին բժշկական կենտրոններում մոնիտոր, մի հատ է կողքից հայացք, որպեսզի մենք անդադ, օրինակ իմ մտքով էլ այելի անցնում, ասում եմ մի օր մտնեմ եւ այլն եւ այլն, բայց նկատի ունեմ պետք է ինստիտուցիոնալ դարձնել այդ։ Եվ հիմա եկեք կամավորների խմբեր, փոքր, ես չեմ ասում, որ շատ մեկ էլ ամբողջ հանրապետությունը կամավորագրվի բան դեղատուն եւ պոլիկլինիկա մտնելու, որպեսզի մենք ինֆորմացիա ունենանք մարզերում եւ Երևանում, այդ լրացուցիչ այդ օղակն էլ ունենանք, համ էլ մարդիկ ներգրավեն եւ գուցե ուրիշ հայացքով այդ ամեն ինչի մասին մեզ պատմեն։ Կան այլ դիտարկումներ, հարգելի գործընկերներ, համեցեք։ Ես մի գործիքի մասն է ուզում ասել, որ նախարարությունը արդեն ունի, Տելեգրամյան խումբ ունեն, մի 1000-ից ավել մարդ կա, բոլորը գրում են մոտավորապես կարծիքները իրենց, կարելի է։ Բայց իրանք բժիշկներն են, չէ՞։ Եւ բժիշկներ, եւ քաղաքացիներ։ Ով ուզի, ցանկացած մարդ կարող է միանալ։ Սկզբունքով են ընտրել։ Չէ, ով ուզի կարող է միանալ եւ իրենց կարծիքը գրում է, այսինքն նաեւ օգտագործենք այդ թվային տեխնոլոգիաները։ Խումբն որի մասին ասում էիք, Տիկին Ավանեսյան։ Հա, բայց ենթադրենք ոչ մեկ չէր ասել այն պրոբլեմի մասին, ինչ փոխվարչապետը սեփական աչքով տեսել էր։ Չգիտեմ։ Հա, բայց մենք կամավորության մասին օրենքը ընդունել ենք, չէ՞։ Ասենք այդ օրենքը ընդունել ենք ինչի համար, որ օգտագործենք։ Հիմա կամավորների խմբեր թող գնան, թող մարդկանց հարցնեն ուղղակի։ Նախ իրանց հետ հաղորդակցությունը բոլորի համար ավելի հեշտ է, որովհետև պաշտոնյայի հետ հաղորդակցվելիս լարվում են, լրատվամիջոցի հետ հաղորդակցվելիս լարվում են, բժշկի հետ հաղորդակցել, թող մարդիկ գնան ինֆորմացիա բերեն, երիտասարդներ, ինչ վատ կլինի։ Ես կողմ եմ, ես ուզում եմ ասել, որ նաև նման հարթակներ էլ կան ու իրականում կարելի է պարզապես ագրեգացված դուրս բերել այդ բաները եւ ես չեմ կարծում, որ մենք խնդիր ունենք իրականում ստանալու այդ ամեն ինչը։ Իհարկե ձեր ասածը ճիշտ է, անձնական փորձով եւ ասում եմ, լավ, փոխվարչապետը գնաց, չգիտեմ, դեպքը չեմ կարող ասել, բայց կարող է ես էլ օրինակ էս արեց, այն արեց եւ այլն եւ այլն, եկավ նամակ գրեց, հա, որը իմ հարց ուրիշ բան է։ Okay։ Ուրիշ ոչ մի ալիք չկար, լավ փոխվարչապետներ չէր, ու դա ինչ որ նկարագրվել է, լուրջ պրոբլեմ է նկարագրվել, որովհետև ընդཐུպ մարդու բան է անում, այսինքն առաջինը հենց օգտվողին ինքը նեգատիվ է տրամադրվում այս տեղի ունեցողի։ Փոխվարչապետը նկարագրել էր, թե ապահովագրության խողովակող դեղ ձեռք բերելու համար դեղատուն մտած մարդը ինչքան ժամանակ է կորցնում, չգիտեմ, էլ փաստաթղթեր, էլ տեղեկանքներ, էլ չգիտեմ ինչ, մի հատ պրինտ արեք, մի հատ քսերոքս, հա, ինչքան ժամանակ, ես չէի լսել դա։ Այսինքն նշանակում է մենք ինչքան էլ ունենք ալիքներ, ունենք հաղորդակցության ուղիներ, բաներ կան, որ չի հասնում մեզ։ Ուրեմն պետք է ավելի բան գնալ։ Կոնկրետ կամավորների խմբ, չեմ ասում հազարավոր մարդկանցից բաղկացած։ Կարա մի 20-30 հոգի լինեն, մի քանիսը Երևանում, մի քանիսը մարզերում, որպեսզի գնան տեղում բան անեն։ Չեմ կարծում, թե դա մեծ ջանք, իրանք էլ ովքեր որ մեր կամավորների ռեեստրում կա, իրանք էլ հաճույքով կանեն այդ աշխատանքը, իրանք այդ մարդիկ են ուզում օգտակար լինեն, չէ՞ մի բանով։ Պարոն վարչապետ, կարծում եմ շատ օգտակար կլինի նաև այդպես հարցերը բերել, կկազմակերպենք։ Համեցեք, պարոն Պապյան։ Պարոն վարչապետ, ձեր ասածին ի լրումը կարող են նաև պրոֆեսիոնալ ծառայություն պատվիրել, գաղտնի գնորդ հետազոտություն, որը էլի կարող է այդպիսի Կարող ենք անել, բայց ես էլի ասում եմ, ես հիշում եմ մեր բանը, նախ երբ որ մենք կամավորության օրենքը քննարկում էինք այս դահլիճում, հետո չնայած ասեմ, որ արդեն ինքը մի քանի դեպքերով արդարացվել է, ինստիտուտ է, որը ստեղծել ենք, օգտագործենք, հո մենակ բանի ռեպորտի համար չենք անում, որ այսինչ միջազգային կազմակերպությանը ասենք, որ գիտեք ինչ, մեր երկրում այլևս կամավորության ինստիտուտ կա։